im ներգրավումս գրկնակի մարտը նոր ինչպես ճարիացավ նոր հաղորդել նոր փորձը եւ ճշտապարի դիհամար չափազանց լեզու փորձը իսկական մարդահրավերն է շատ երկար գարենալ չխոսելու եւ ամբողջ այսին արաբելապուրը սրազը դի դեստեք որքան է այդ արաբելապուրը Չեմ ասիլեր արդեն շատ երկարին։ Ուրիշած քրական նորանդի կորձիմը առաջին ընթերցողը և ներգայացնող մեկնաբանողը դնատ։ Սա էր հարցիքն է, բարական Լուբերման այդպես եղավ, որ ձավուզում է որ աջող չի պատահին։ Եվ գտնե այլապես երկընտրանք տեղում, որ անքի արջեր։ Ասում մեկի ավելի պատճառը։ Ինձի համար կոնե այս պատճառները կապ չունին այս գործին գրկնակիր մարդը դերի բնույթին հետ։ Ոչ այլ ընդհանրապես բնութիանի վաստակին։ Վաստակ մնե, որ երկար այդ են դիտարկվեր և նեկուսացվեր, սկսվեցավ արդեն, իբրև դժվար երևի չեք մտածած, թե ինչի հետ ընդաբարտենք հայերենը, ճանաչելով այն սահմանափակել բացառապես թյուրին լեզվի և թյուրին քրեականության։ Բացառապես, ինի է։ Վաստակ մապայց որ հաճախողն է մեղած, գրնամս էլ մդերի հաճախողումը, ահա իստանյակումը, տասնյամերները թյուրին կանցին երելի, որոշ բահի ետք։ Ահեգան պարպերարտեր կտարիներ են, որ ուրուն ագնար կրիցավ խարձյալ, որ ունդված Գրիգորին, Լուիս Գրիգորին, մեր բարեկամ Գրիգոր Շահինյանի հետ միասնատար, այդ տարիներ են Բլդյանի մների մանձախողմա եղած են։ Չերչել երտարավերի ես միջև ժամանանի աշան երտակը մեր դրասանան նկու հասարակած ժամանակը, գարիվի չկա, անցյալի ոգի կոչումը ուս շահեկան է, այն չապով, որ գրնա ուսավորել ներգան, կոնե ես ադոգը հավատամ տակարին, ասեք եմ։ Եվ պանապանան դեպի ապական։ Եվ արի ուդաշեշտելու, որ Բլդյանի դպյալ դեպի ներգայացվան մեկնապանան բաղով երկմատանքը որունակնարկեցին, մի անարդակի բարական դերեկցելի։ Այսինքն, գարջը սած մամուրի տագերեսի առաջին առակ ընդերծումը հեվի և ընդերծում առանց պյուրեղացումի ժամանակի, որ չեմ ունեցած։ Ապա, երկրորդ իրողություն, որ խոսին, նորեն ուղիկ մանը դարպեց է խոսած, հաղության անձանատուկ ուծրի մասին։ Ամը, որ կխանկարին է մարդ երկխոսության ճաշատ ունեցող անձեր։ Ուրեմն, աստը պաստ է, Հրված եմ հարգատրանքին արջել ամբոբ ներգայացնելու այս գործը գրկնակիր մարդը և իր լայնածիր աշխարը։ Ուրեմն ավելի արդար և հրամանպարական գտնը, որ առանց խորացումներով մտավոցրելու, ունգտրիներու� Առաջին մոտեցումով գրկնակիր մարդը պատմություն է գործակցության մարդապանական տանկարանի նարգիմը մեկ երեց գիտնականին ասկակրակետ լեզվապան և իր երիտասար ուսան օգնականին, որ վեպին պատմողն է։ Ոս նախասկուշացումը են գտտեին առաջին տելիքի դակ, կկարլեմ, կկրեմ, կկրեց և այլան։ Բայց չիշտ չլար աշուտ այնադեն ալ, այդ բատմովը նույնացները հելինակին էդ ինչպես չիշտ չլար այս վեպերը ընգարին եպր տրվակներ սեպական գյամքե, Հոս այս վետի մեջ հողված է և որդ մի են այս վետի մեջ միշտ է լերան այդ խարպանը ես,
o fazi ben atë vetë të tuni. E si kanë batmova në rikimi, jërë ku anë që mëvma, jërë për në mëvma, hosë këtë guhe, jërë tas, këkales, këmëndres, këmëndatës, esë, vërëmi jërë për të rikimi. Ur ishte e, në që mes harbatëm e din, jërë për të rikimi, në që lajnër e mirë arbatë, esë tunë, tunë, cërë, jërë për të rikimi, batmenu, hosë hamadarat së këtërna. Ai tem doctor em meio de estudo amar por os tempos de mim ter um cheio amar de mim a tratar na forma de ali arcadin crohaga bolor de lesbi botina taravas por tarta que am chaga tarta que se nie e te am tres que am por os mim mas por nem nada se nie por ichmes na por te ver o baracai os que vas porque te vim arcadin zanazan ceder o magar tak ter o taravas lesbi շատ անձնական միացումը արջել։ Հիմա սրահի մոտքին ձեզի դրված էչը փորձմանը նեգորով, մտածած եմ օրինակներով, կոնե առաջին ծառայությունը տուրդալու որաստացիք։ Ուրեմն, երկու գլխավոր հատկանիշներ, մեկ և երկու տվակրված, հիմա մեկ մեկի, մեկին երկու նմուշները պիտի գտան, ինչ է, հաղարկում է բատումի և երկխոսության ավարտական ձևերում, այսինքն բատումը շատ մասնահատուկ ձևովում է երկխոսության խոսքի կվերածին, և խոսքի մակարդակները կխարմլին, խոսքի որակները կխարմլին, մասի վերացական կմնավոր համար մտահոգելու օրինակներն են որ։ Ուրեմն, օդակ լեզվականը, հերախոսով հետապնտեր ասկոր են համոզելու համար այս երիտասար ուսանովը, որպեսի իրեն օգնագատարն այն իր գործը են երկում։ Ուրեմն ինք բատմովն է, ինքն այն ասով, բատմովը ինք իրեն կմտածել, կսել, ինքի կբատվել, կհոգնիս հերախոսը կմտածել է գործիքը։ Այն դեպավորություն ունիս, որ ցայնը մեջ ես սողոսքի կխլրդի, միջադին ես կքերելը սողական խողովակը, կքերտե տմբուգը, կդանիս են գարուչ մեկը կացել ույսը, մինչ ան նորդովը և ուլակը կշարության, կծիվի չջախան տեսնենք ետո ինչում։ Նորեն բատումին մի ուերդարնակ առած որև է նախասուշացումին։ Կբնտեք, հնդկծե իր անգարությունը, կհավատաս, չես հավատարը, ոտարականին իրար կհասկնան անգասկած։ Առաջին չորս պարը բատում է, ստորագետով խոսկը գտարնա ակրետը մեր հնդուպմը, բագում է, ինքնահայ երձողական, հետս է տեծած գորգորդային։ Նորեն խոսակրություն, դեզում կբաշտեն, սկիսպեն այդպես է, կերականություն շարայություն, ոչ, ռետորիկա, կնամու հրեզի բողոցներ ու մեջ հայ երեց գրակետի իմը հետ։ Կգտրեք հրապարակը, ուշում բանում է, բայց հեջ հիտի մտնե պանը խոսկի պաժում է, մի լեսնենք։ Կգտրեք հրապարակը, կգանդիկ պահմը, շունչ կարինը, գպարեր Հազրիկին գրնած կտիտեք բահմը, կետի հոսան դիվար ընդրածով, հրվրածով դապանադերը, կոտակավոր անտատար ուսանայար չխով սլոշաշրջիքները, աշխար ասնեք անջարայ է, միսներ է սողով, ստորագետով մ Եվ խոսկի զանազան գորագներում, զանազան պագարդակներում, խարգուրելու որինակում։ Բատմովը
Ureva mi merg la lumină, dați că am avut un așa mai bine. Ureva mi fac naga plus anu, iar așa că mai bine este anține, fransele nu vrea cum va crede, inc naga însă cu ciurile ierețchi naga. Inc naga plus fransele nici ce închide vese. Ureva mi bine va nivez așa că se crește, așa că dorine, ne grigez, bine așa că bine în amare. Ai să vercină, fiind naga mea, cu că getru naga mea bine gaien, spana fuse, Aztek takumov, իր յանքով եւ կալամարներով հստակով իր իրասարքին գերեթի ուղղակի նույնացած այդ բնիկ մշակույթի անոր նավատը լեզվաճուրին եւ անվերձանյալ մնացած պատկերակներում, Aztek պատկերակներում հետազոտության։ Ուրեմն, անդրիտյան ամբողջ այս, հատորը քանալով նախ կհանդիպին կիսատ կրության երկու էջը։ Իբրև հրաճապանը, որ հիմա կհասկանանք արդեն, որ սկսնավորությունը մեր փորձվում է, այդ ինքնակերսակությունը փորձում է սկսելու ճամփահանելու։ Սևակին խմբակրումը, որ երկու էջ չարաճածած կան կարնեն վերջին ընդհանուր նախատեսություններով, բազմակետերով, արդեն նշան ունինք քովիդի դժվարությանը, նշան ունինք, որ օգնականը չի կրնալ բարձ ինտերեսակություն խմբակրել ուրիշին աշխատում։ Իրեն իր մեջ ուրիշ բաներ գծելու մղումներ։ Նշան գործի դժվարության արգելներու և հետագա կարելի ծախողության։ Կամ չեղունի միտես։ Հետո տուն բանալու կա։ Շատ ուշատի կարուսված, թե երևութական ինքնաբերության առաջին գլուխի մեջ անիկան կտեղավորել է նախատարերը, համարձակում լսարանում, ասիկա կարողջում ենք ենտնականին է, թերթտնականի չէ կսաց։ Համարձարանի լսարանը ազգակրական մարդապանական տասընտացքի բաղում, տասախոսի մատ նշումները, վերլուծումները, սեպականի, օդայի, ուրիշի, այս բոլոր հացքերում շուրջ։ Հետազոտական բզի աշխատանքին հանձնումը պատմողին, որ ուսանող է մարդապահության այս տասընթացքի մեջ։ Ասոնք, առաջին գլուխին ձեր տպավորությունը գրնա քիչ պատը խարմը գրնա, գրնան անգարձ լիցքի տպավորություն տողը, այսինքն ոչ նպատակավոր աներ մասել։ Մանավանդ, եթե ըտեպցողը արևմտյան մեծականարքի Յանքի պայմաններում մտավորական ակադեմիայում ընդունվում քիչ ծանոթ ուտերցողը։ Բայց առանց պետք չէ տերգնահատվի, պետք չէ վերակրելին բանահատվության։ Նույթին նախապատրաստությունը կգազմեն համապատասխան ընդունորդով, յուրաքանչյուր իր տիրախով և պատկանով, երբեմն հայտնի, երբեմն տողատակի։ Ապա առանց են, որ կբերեն միջապայրային հարազատության գնիքը, տեղային գույնը, բոլոր լոկալ ֆրանսերեն։ Նույնը դեր երկրի լեզվի ֆրանսերենի եւ ավելի երբ մեքսիկացի Aztek նագան սպաներենին երևում ունեն համար, այդ տեսակ սպաներենի։ Ուրեմն, ուր ինչպես կշարունակվի բադումին ընթացքը, ուսանողը կսկսի հաջախել Փարիզյանին ավանդական ճաշարանման, ֆազ մահարակ ինշենքի մեջ, կսկսի հաջախել կանոնավորաբար կփորձել իր տասընթացքին հանձնարարված դիտարկումները, ում ճաշելով հանդերձ, որ մատչելի ճաշարանն է, գնել նոտակումներ քաղաքային ենցավի ուդեստերեններու ուդել խմելու զանացած սողորի ուշուրջ։ Իտե, այս միսի թեմայի մանդրության չզարմանակ երիտասարդները մանաբանդի տերևս չեն հիշել, կամ չեն գիտել, մենք արդյունք չի հիշել, 70-ական թվականներում արևմտյան աշխարհի գարուցապաշտ ստրուկտուրալիստ մարդապանության շատ սիրած նյութերին էին ասում, ուդել խմելը, ումը, եփածը եւ այլն, ընդդեմ ասկականական գաբերոկուհաները գարուցները։ Հոսե, որ օրմը դերի ունենա մեքսիկացի նագանի հետ պատահական հանդիպումը եւ ճաշասեղանի վրա հնչող ասկակրական էթնոգրաֆիկ թեմայով հադորեն, ու ճամպա եղաց իրենց զրույցը։ Քիտնականը
Quindi Giuseppe Nacco sa non viene nel ruolo, ascia tutti la raccia lì. Quello che scrive nel cielo, il ascia dopo la sera, ascia dopo la Francia era noi, il pianto che creare nel cuore, in sì che già ne siete dopo, io lo sa, il desuttunere, a stessunire, desti, bandiera lasciando lui, ma sì, argevole, argevole, da zanno da zanno. Usano di commerci che forse merge il campo senza chiedere a carattere a zaino di innovazione di un nevo, ma non è avuto di chi marta, o di meglio di scattazzi. Mi c'è un tal carico un colma che gaffe, ne usano l'inna e vado mi in tazzi in hamar, anche con i evoluzi i rezzi a Parisa hai, i rezzi cracchetti in mezzo. Barone del Montano. As kroni anadagam kiyak bastagi meçenmiş. Yine çocuk zero birine neşancılardır da Fransa hayi zarot yere tiki bakirin mi? Di bakirem mi? Bu gamin yedince bir malatır gardatıra ekip. Bu da nastakat tufa gandemur. Birine mesel mohi gandemur. Faydaya sarutu mohi gandemur verici. As dışı mısın? Benim bana bu hamak ve gakizim. Yeni çor vere alak esi gördüğüne bu hamak. Eskuşat sun, nahas kuşat sun. Որ պանել, պանալիով ու դեմ պանալիով ընկավել պործությանը, պործության տեղությանը։ Իշտ է, որ հեղինակ կամ ներգայացված կերբարներ, գրնա շատ ձանուտը, այսպես ամանապողված բարոն լերմոնդ, բարոն լերմոնդ չէի կարում է, եթե այն է, կամ այն այդ չախում որ նել շնչված է բարոն լերմոնդ է, թե իր սերընտակից ընկերներում ասիկ ու խոսի, ամենց իսկական ամեններով, Եվ իրական ուներով է դղինոս, ոչ բարոն հեղոնդին ես։ Ուրեմն, անոնց իրական հատկանիշներով պաստացին եմ մենք կամ մյուս առարկով, մենք կրական ունը բարդերադերպի եմ նատում իրական կա։ Ուրեմն, հատորի եսերում հանգարծ անվանապողված դիգին արդահումը ուժական պետ ուժասպար անցնավորություն Փարիզի և Բեյրութի հնագույն դաստենյակներն իրեն այդձերը ուսանող զույքին իմա հետ, զույքին հետ մեկը ուսանողոց է մեր, իդի հիշեր Ֆրանսայի համայնքի ավելի առաջիկի բրանայի միշապտային կյանքի իդիրանդում մասնակությունը, ջեմարանի հիմնումը, առաջին մեծ թատերախումբի հիմնումը, այս ոգիպրջումներում տերագադարները երկրում իշված են անցնանումներով, եթե ոչ կորյակումներով։ Իչպես հոսկ եվս նված կարայլիները մեջ, մեջ է մեջ է գիշտատակտի, բերութի ձնանդավայր տաղը, այս անգամ պրնում իմ դվատորինակներս մեկ ու ամեն ենք որձություն են, որ պանալի պնդրենք, այդ միսկով է, հրավեր է, որ չպնդրենք, ինչ ու հանում հուն միուսվածքին և պեպի գարույցին աստեղծախորձ ոլորդին արդարածանշվողումին դեսիկը նիշելու, պաղացրելու իր հոգեմ է լավոր աշխարի հասատումները և երևույն բադրվակները անդին անցին պետք է կինան։ Վերատարանով վեպիկում ոլորդին բարոն դեմոնդի վեպի տատերանումը որդև պամունիքի չպովնդի է, բարոն հեղոնդին և կրայք բատմոնի միջը անպանմը երկտիմությունը կատ կեսակերտներու,
gazdin. Noi ne-a scris unele când este de domanțul în Valmuri, Zanotere, în Pima, ai să încam se rătăchit schierbanele, ar de stăchit pare gamnere, tu să nu am gherner, in e unor, la e vrășmarul, mă pari el dumăriza aia mai încă, niști bagărați vați, ira gamnere, ai scama încea poherați vați chizelor, minci, mergea mergea frasa gam, hai ne putar mincea mai via să vă mână gamnere, e va părie din abanță, copii cu cine, te mergea, e ca e chiere, in tarpele, păduri tale, te miniam de la este o stani, pe iruti aia mai e. Fost, jamana chinerul, Noren Şapiga Mergeț, e vaierul de genul Isin Anțumi, Arac Anțumi, Orina Fidelic. Horkin Meci, avatagat așa la nimeni Meci, discadez în ochii celir, nu îi zic bășcăm fi adicul că hai duver, țăr de trei în cochit, că se vede el badin în ambați el cel lui Pruhă, vor ori lăgă cât ne vede marca chiar din Meci, garația din Cipes, mehar hai uriim, trațuiim, Bani diver părbați corțin, corțin vrea, spune Sihalul și arată, și arată de corțin vrea. Gorogeară tot e la zaduciun, horă pe niște vechi, am asta în Bihani e Baila. N-a făcut fel să vină. Că că vreme am, că pari că luhul, da? Mă mierga în viață, e ce vin că luhul. Ori că zic că e de tani căluita, ne corțin de sărean, trațuie în corțin. Կոցեքի դաչկերը կճանայինը չլսել իրարուզ արգող տկալնեն ու բադարակալնեն ու բնակնեն ու շխորը նող գալին զզվերի, որ մեր կպարձրնար, մեր կալգերը վազեր, վերնահարգը կտվեր գիսամունձում վրացապացող նավ, բերութեն Osun yani. Ve yedi bir çabes, batmanın boğaya tunuma kitle gari gensa kontrolü kökülü zırakayım. Yer portanti bu mobu yu aşağıda deli tankara naitsov, ve hasta in ansene stetsva zaraçin de babu tükümü. Cikobakan peçte yer, mutahok hiç horu tavor imkan de babu tükümü. Zanotacu ansına gazmin, imna gari hiç korza hiç kalbu babu imma, na yev haragit krasinyakinere yer var. Այս մրամատ աստիճանական մդերմացում իր վարմերին կիտնականին է, շնորի վարում անվերավակ է ծվացքի, որ ավելի եվ ստշեշտրի եվ անգծանոտանա եվ ոգնականին ասկային պատկանելության։ Պատմության լավ ծանոտ մարդ մանալան Մարդին պրեմ կտրսելում։ Երբ երսակ ոգնագանին վարանոտ, բայց դարաշխարով հմայված ագնարգին հետ գարաչնով տնիկ ասկատրակետ վեզվապանի անղտագանության ձատիվ այդ ապերումի, իր գյանքի նվադայլին, գորսված, վերակատնված, բայց Մեզի կպերեն իրանունը, խոհակին ոս, որուն հայերը տակմանությունը գադագավան պայց եմ լուրջ դրույցինը ընտացքի, ոգնագանը անոր բաղնչին վրա գարդասան է հողակին ծայն, ոս սպանելանով ծայն։ Հորդանշակ Մինչ օգնագանը ծրակրված հարցազրույցներում և ինքնաբեր բաղումներում ճամբով գծանութան ահովակի միացիալին և ստեղծակործական մի ստեղծակործական մի ոտիցով տակնավով գխմբակրի առաջի էլ չէր, որոց Աշագերը համակված է կատարելին կորդի տժվարության, բարդեն սկացինք, որ նեգրը խմպակրի տժվարություն չետ, սևակրող խմպակրի, կրակերի մդածով արվեստակերի հոգեպանի տժվարությունը թարնա։ Մարդ անհանիտյանքի և ոգի խորա
ողբերգական անջանաչելիությունը։ Հովագինի ինքնակենսագրության սևակությունները կկործվին, կկրկնվին, կչնչվին, ինչպես մակաղած քերերում, գրկին ու գրկին քերերում ծածկելու, կրկնակրելու աշխատանքը։ Կրկնակրված մակաղած մակաղածը բերում տանը խորհրդանշան են ծրկում այս տեսակ։ Անոնց մեկ հետ կնել է մինաս իրսի սևակարան սինկրսիկան։ Ունեմն, կարնովալի լորանս որնույն պես ասկակրակել է հակատեմական որոշ կազմավորումով և փորձով կմասնակցի օգնականի այս որոնումներում։ Մոտ անցյալի ուղագիտ ողքին կատարած ասկակրական այդ շաբաթներով արնդեր, անորեն ապլած նա և որոշ անցնական սերային ուտերումությունը, որ հետքերը նկատելի էին նորեկին, այժմ գծելի գնոց և ուսան օգնականին միջել։ Ուտերումությունը, որ վարպետը նկատելով հանդերց անդես կնե դղամարդկային, եթե ոչ հայրական վեհանցությամբ։ Այսպեսի ինչ ծնարարում է սկայրանական սերային պողատրությամբ, գրնա իմ կարծիքով հոգևան օրեն համոզիկ չհնչել հարաբերություններ ու դակատվան բնիլ կշույթի մեջ, այսինքն առակությամբ, նախահաշությամբ ինձ գտրում։ Բայց եվ այնպես գաբը երկարքի իր չապերով կողմնակի լույս տեսել է քիտնականի և ատոմիկենսական օգնականի հոգեմտավոր աշխատանքի վրա։ Զանցարն է, որ միջակայքում ինչ փուլ է, որտեղ արդեն երկար է, նույնիսկ ավելի կարևոր փուլերը կհասնեն վերին թարցակետ դրվակի, ուր խոհակին կամ հովակին ինչ հետաքում գոչեր այդ դրվակինը, կբանաչեն ախտեսնեն հայերան այդ ուպենը, ապա իմանալ ապոր կյդարանի մասին, ու այնքան կհաղշտակի մաշտոցի, մաշտոցով, մաշտոցի հնատարյան լեզումա, կիրի բատկերումի ճամբով, ապակար տարելում հասցնով, ծայն և հնչում տրգող հանջրեղ այդ մարդու երկարով, որ օգնականը ինք իր կարգին ունենա նույնպիսի անդրադարձ, այսին հոգեպոխության աստիճանի։ Ինք որ ների մածուխով գնճացնը, կկնահատել աշուշտ հայդարելու ֆիլը և ֆիլարար մաշտոցը, բայց դեմ մահասած կամ կարներ, կարտես այն ինքը դրյալ ընդուններով, ինչպես նա հետո իվակրիչերը գնի հավանաբար, կամ կարգմած անոր դետիկյան իվան հասկանակության արջում։ Ամեն վարակայի գսկաստանա կհամավիլի իր գարգին մաշտոցյան խորգտով, իպր նոր իր աչկին աղջը գադարվող պյուտիմը, գադարված պյուտիմը հիացումով, թե եվ միշտ խրոված մաշտոց պյուտարարի ընկաված է խորգտել անոր, նա եվ ինչպսի մա իր վարբերին հողագին պյուտարարի կաղթունքեն խրոված, անոր գյանքին անցին պատկերնշանկեն կաղթունքեն, խրովքը, որ ավելի է վստանցազակը մետարան արույին կարն է, երբ կիտնայանը կհարցնեմ աշպանցի կենսակության մասին, կյանքի ու կենսակության մասին։ Եվ կենսակի դաշել, երբ կպտրե, կպտրե, երբ իմին արդայան որ մայն մրկեցի, կկրիմեն իրեն համար աշտոտի կենսակությունը, անոր կենսակի գորինում կրիչով։ Ուրեմոր ունիք հիմա հովակին, խոհակին և պատմող կենսակիրը կամ կենսակիրը վրա չորացողը և խորքի մեջ, թորավատկերի մեջ մաշտոցի կենսակիրը գորինում։ Անգարևոր չէ հոսնաշել, որ երեց քիտնական և անշուշտի օգնականը երեց թիլած մեծակորդության դեպի հիացական, բայց քյուրին խանդավարության ու փորձությունի շատ կերում են այսին ասկային այսին ներշնչումի պանգանի դրեմ ապարի դրեմ չէ գործածված աստիկա աստիկա ասկային մշակույթին դրեմ։ Բայց այսին պնազանցական ուղակի պանի մտեսիրքի մխորմությունը կանացիալությունի Մագա դրդանամ է, որ այսպես չորջը բատպված գրնակի մրդը շատ չիչ պանում է հողմության։ Զարմանարի չէ, բարձ այս նշան մնի, եթե գարիկակար ատոր, որ բլնյանի դեպի շահիկանությունը և արժեքը իր տետքերու թրվակում են և շարահարում են ուսուկրիշտել է։ Հորանագանային կարով հովագինի և իրիասակիրին զույն կերբարելու խորքին հերումում ինչպես կսելի գերևին մաշտոց և գորինում։ Որոշ պանասերներ գորինի բարգ մաշտոցցի մեղատրել են իր անջշտություններում, ամոլոշություններում,
ըստ բողոքի անարդար մենակ որ բողոքի որթանովի հայերենական գծանոթանա իր օկնականին ուժատակ զայգը լեգատեր հարազատ եւ ոչերեն ես մասիկան շուտ որի ես ակին համար այլապես բանդահատեր դառնա եւ երկուցում որինի արշի կամ ոչ արշի հարցը բայց բանովին համար բողոքի ինքնակենսական փոխանակ դառնա մը ամբողջը մտամոջը ուր է ճշմարտությունը մարդուց քրված չնչված բահված ու ճշմարտությունը ներկա ճիտականի եւ հնարավոր անջարությունները մաշտուց հաջախություն ուշքունիամ ջշու ու փրոթիամ իշխե պատմողին ալա սենտերնակին օթեգան աշխարհի վրա ոսկարելի ու նաճումանը բլեդիա հարցում ունի հարցում անում է հարցը խնդիրում ինչ է սկսել փողոցը հարցը անոր է ինչպես հարցը հարցունի ուղղված բոլոր հայերեն բոլոր հարց հրապարացի դրական բոլոր բլեդինական փառախումն է կրկնում սուպերզալես գներեք դա հասկանալի ուրիշ կոնտեքստը փոխելու հարց ունի մասնացի որ քիդակիրնական քիդակը բայց ինք ծրարված խորտով որոնում հիմնումի անթափում հերոս ի վերջո անհետացել է ճգնության քարայրներ ու խոր ինչպես ի վերջո հովակին ու իրս կպեկնի եվ ու այդ հերանա դարձ կամ գործերի անհետ երբ ինչ կիտնանք ընավորոշ գորինի ջիկը մաշտոց կենսակրելու ոգեշոց նույնիսկ եթե շեղող հաստակրական են դակնավալի Եվ ճիշտ արկածի բարձ մաշտացին գազան խորինած ցուկերն է Փարիզեն ամսապոտար քիտնագանի եւ երիտասարդ հայ օգնականի գաբին երեց կրծեր ուսուցիչ աշակերտ տերևս հայ ֆորտի գաբի լայնամու փոխապետություն բանությունը մարդ խորտի մերձանման չունքերն միշտ տաբաբարտված կիսա Թեև բոլորը նոր որոք փոխադրված ամենագած դիպաշարին իմ համոզումով ասիկա նոր որոք փոխադրված եւ նորագիտ դրված կողմը որը գործի կերպնա կամ չէ մնացի այդ դիպաշարը գրեգնակի մարդը չէ այլանից կարանջելի սերդորի կարանջելի չէ կարանջելի կերպարային եւ դիպային վերջիշումներով բարբերական վերադարձներով քրողական նմանություններով այո բայց մնաբանդ գուզե բլադյանի ընտանարական նույն հիմնահարցը մարդկային ոգի եւ իր աշխարհը ասել փաթը հայերենի խոսքի բերելու ողբերգական դժվարության դափնաբար սկսած սերեր նախահայերենի վերջինն որում նվիրված երկա ու միավարի հարցվել վերջին մերավ անցնելով հարվածը նշան ուները եւ միջև վերջերը շրջում նույն հերոսական ջիքը գիրեն պատկերեն հետքեն նախնական ցայնին հասնել Մագաղատի դեսանին երեսեն անդին անոր ասկսնական բատքան ու նվաճը այդ մապերել ու ջիք որ ինչպես սիզիկյան ժայր անույսը նույնիսկ կյանք ուղեց գրեցնել որը դեր տերևս կան մարդիկ որոնք իրենք իրենց հասկացրած են մշտապես դարաշխարհորդի կացության մեջ դարաշխարհորդ միշտ ինքնանջատման տեսակմը քնազանցական վկա կարող մնացելու ապրում ու վերապրում Երկին այս որոշումը աշխատի մսիչ է, մեջ մեր ու իրմեն կլետիանին։ Շորագա ուշասության ումանջում։